իհարկե ավելի վաղուց էր ստեղծագործում, բայց 90-ականներին հատկապես մեծ էր ներդրում, հիթուցուրտ տարիներին նրա կազմակերպած մրցույթները դիտուց էր ստեղծագործում, բայց 90-ականներին հատկապես մեծ էր ներդրում, հիթուցուրտ տարիներին նրա կազմակերպած մրցույթները երիտասարդներին տեղ տալը, հատկապես Արցախից եկած երիտասարդներին տեղ տալը, դա նաև քաղաքականություն էր ինչ որ առումով, մեր արցախյան հաղթանակը վերահաստատելու եւ Արցախանունը մեծ մեմերից եւս մեկ անգամ իջեցնելու, այդ նրա արածի կարևորության մասին։ Ճիշտ ասած, դուք համարյա ձեր հարցի մեջ ամեն ինչ ասեցիք, բայց կարող եմ ասել, որ այն ժամանակ ինչ որ արեց նա, դա մեծ հեղափոխություն էր Երկհարկանի ասպարեզում և երկիտադրումը ստեղծելը և բոլոր ամբողջ գործունեությունը, դա մի մեծ մարդու, տաղանդավոր մարդու և համարձակ մարդու արարքներ էին, որի հետևանքով ստեղծվեց դպրոց։ Ես չեմ կարող ասել, որ գույն պակասեց, ես կարող եմ ասել, որ մի մեծ մարդ հեռացավ ինձանից, կարծես ամփոփեց ժամանակը և նրա ներդրումը այս մշակույթի ասպարեզում շատ մեծ է, և սա շատ մեծ կորուստ է մեր մշակույթի համար, ընդհանրապես մեր ազգի համար։ Շնորհակալություն։